Ուզում եմ ասեմ, իսկապես ինձ համար այսօր պատիվ է նոր տարվա նախորդային ձեր հետ լինելը, պարոն նախարար, մեր զինվորների հետ լինելը, ինձ համար մեծ պատիվ է, պատիվ է, որտև դուք եք ի վերջո, որ տալիս եք մեզ այն հանգստությունը, վստահությունը, որ այս երկիրը առաջ է գնում և առաջ է գնում վստահորեն և առաջ պետք է գնա ավելի վստահորեն, որ այս երկրում կարող են տեղի ունենան հսկայական փոփոխություններ, որոնք նույնիսկ կարող են ձևակերպել որպես հեղափոխություն, ընդ որում այդ հեղափոխությունը կարող է լինել և թավշյա, և կարող է ուրիշ ձևով լինել, կարող են լինել նոր հեղափոխություններ, որ մենք ակնկալում ենք, որ լինի տնտեսության մեջ առաջ գնանք շատ ավելի արագ, մշակույթի մեջ, մեր քաղաքական մշակույթի և ընդհանրապես մեր կյանքում, բայց այս բոլորը չէր կարող լինել, եթե դուք ամուր կանգնած չլինեիք սահմանին։ Այնպես որ ինձ համար իսկապես մեծ պատիվ է, պարոն նախարար, պարոնայք սպաներ և մեր սիրելի զինվորներ, որ ես որպես նախագահ և որպես Հայաստանի Հանրապետության պարզ քաղաքացի վստահ եմ, որ մեր երկրի ապագան ապահով ձեռքերի մեջ է, մեր երկրի անվտանգության ապագան, ներկան ամուր ձեռքերի մեջ է, ամեն մի հայ զինվորի կյանքը մեզ համար թանկա, ինչպես որ հայրենիքը, դա համար ամենամեծ պաշտպանությունը, որ դու կարող եք անեք, մեր երկրի սահմանը պահելով իրար պահեք, ձեզնից յուրաքանչյուրի կյանքը ինձ համար, որպես երկրի նախագահ և մեր երկրի համար ամենաթանկ բանն է, այնպես որ լավ պահեք ձեզ, ամուր եղեք, պահեք մեր սահմանը և ամենակարևորը ձեզ իրար պահեք տղաներ, Աստված ձեզ բոլորիդ ամուր կամք տա, ուժ և եռանդ, առողջություն, ձեր ընտանիքներին հաջողություն, առողջություն և երջանկություն, և մեր զավակների, մեր երեխաների, որոնց համար ես բոլորը կատարվումը պայծառ ապագա, թող բալիքները առողջ լինեն և ես երկիրը ամուր, որտև մենք երկիրը կառուցում ենք իրենց համար։ Շնորհավոր նոր տարի։ Ձեր կենացը տղաներ, շնորհավոր նոր տարի։ Շնորհավոր նոր տարի։